Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Նյու Յորքում տեղի ունեցավ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր խորհրդի ժողովը։ Այդ մասին է պատմում մեր այսօրվա առաջին ակնարկը, պատրաստված Շոգակատ հեռուստահանդգերության կողմից։ Մի քանի օր է, ինչ ամենայն հայոց հայրապետը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գերագույն հոգևոր խորհրդի անդամների հետ գտնվում է Նյու Յորքում, որտեղ Միացյալ Նահանգների հայոց արևելյան թեմի առաջնորդարանում ժողովներ է անցկացնում։ Սկզբում Հյուսիսային Ամերիկայի 3 արևելյան, արևմտյան և Կանադայի թեմերի թեմական խորհուրդների դիվանների և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության կենտրոնական մարմնի անդամների, իսկ վերջին օրերին գերագույն հոգևոր խորհրդի անդամների հետ։ Առաջին անգամ է Սուրբ Էջմիածնի գերագույն հոգևոր խորհուրդը ժողով գումարում Միացյալ Նահանգներում։ Գաղտնիք չէ, որ այսօր ավելի դժվար է դիմակայել աշխարհի կացման ու նյութապաշտության հարուցած խնդիրներին։ Հյուսիսային Ամերիկայի հավատացյալ հայությունը ապրում է այն օրենքներով ու կանոններով, որոնք երբեմն խորթ են քրիստոնեական ավանդական ընկալումներին ու պատկերացումներին։ Ազգային ավանդույթներն ու ինքնությունը տեղական մշակույթի ու սովորույթների հետ համադրելիս հայությունը հաճախ կորցնում է առաջինը։ Եկեղեցին մտահոգված է ազգային ինքնության և լեզվի պահպանության խնդիրներով։ Առաջին հերթին դա վերաբերում է երիտասարդությանը, և հենց նրանք էլ հրավիրվել էին նիստին ներկայացնելու իրենց խնդիրները։ Տպավորիչ էր երիտասարդների հարցադրումները, նրանց դրսևորած եկեղեցասեր և ազգանվեր ոգին ու գիտակցությունը և նախանձախնդրությունը, որպեսզի հայ կյանքի մեջ իրենք կարողանան ավելի ով ներգրավված լինեն, նրանք կարիք ունեն առաջնորդության, նրանք կարիք ունեն խնամքին, նրանք կարիք ունեն հոգացության և անհրաժեշտ գիտելիքների ձեռքբերման։ Անցյալի փորձը ցույց է տալիս, որ այսպիսի իրավիճակները հաղթահարելի են, ասում է Վեհապարը։ Պարզապես պետք է շրջահայաց ու ստեղծագործ մոտեցում հանդերս բերել և մեր ունեցած հոգևոր ժառանգությունը ժամանակակից մարդու աշխարհայացքին ու հոգևոր պահանջմունքներին ներդաշնակ թարգմանել և վերաիմաստավորել։ Այս իմաստով անհրաժեշտ է ունենալ առավել փորձառու հոգևոր հովիվներ և աշխատել եկեղեցու կառավարման արդյունավետության ուղղությամբ։ Ինչպես առավել արդյունավոր դարձնել հայ եկեղեցու կառավարման գործը, հայ եկեղեցու վարչական կառույցների աշխատանքը։ Քննարկում տեղի ունեցավ և ուրախությամբ ընդունեցին գերագույն հոգևոր խորհրդի անդամները այն իրողությունը, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանը, որպես բարձրագույն կրթական հաստատություն, ունի արդեն երաստիճան կրթական համակարգ և իրավունք է ձեռք բերել նաև գիտական աստիճաններ շնորհելու։ Բոլորի մոտ կար անգեղծ մտահոգություն հայ եկեղեցու առաքելությունը տնելու նոր մագարտակի վրա, ավելի աշխույժ, ավելի հստակ ուղեկցված ճանապարհի վրա, որպեսզի ապահովենք նաև եկեղեցու առաքելության շարունակականությունը։ Ինձ համար կարևոր այն էր, որ քերակույն խորհուրդը ներկա էր և իրենց մոտ մենք կրծանք ասել, որ հովիվները ավելի լավ պետք է պատրաստվեն, ասիկա ընդունվեցավ բոլորին կողմեն։ Երիտասարդ հոգևոր հովիվները հովվական փորձառության պակաս ունեն և դա կլրացնեն հատուկ ծրագրով Մայրաթորում վերապատրաստության շրջան անցնելու միջոցով։ Նրանք մինչև Միացյալ Նահանգներում սպասավորության անցնելը, աստվածաբանական և աստվածաշնչական գիտելիքները խորացնելուն զուգահեռ, կաշխատեն խորհրդատու հոգևորականի կողքին և կհմտանան հովվական ծառայության մեջ։ Քիդնալով, որ եկեղեցականը հիմնական անձն է մեր բոլոր քաոտներուն եկեղեցական գործունեության, պետք է լավ պատրաստենք, ամեն մեկ համայնք տարբեր պետքեր ունի, լեզուի պետքեր, ժողովրդին դեսագին պետքերը, թմրոցը կարևոր է, որ բակալորյան առնվի, բայց ատկե հետո պրոգրամներ ունինք պատրաստելու։ Հյուսիսային Ամերիկայի թեմերի թեմական խորհրդի անդամները և հավատացյալները ուրախ էին այս հանդիպման համար, նրանք միմյանց ճանաչեցին գերագույն հոգևոր խորհրդի անդամներին, շփվեցին ու հարցերին լուծում փնտրեցին։ Երիտասարդությունը հսա որ հոգևոր սկացումը կա, բայց գուզենք որ հայկական եկեղեցին գավի այդ հոգևոր սկացումները։ Ուզեցին հասկնալ, ինչպես ավելի գնանք եկեղեցին երիտասարդության գաբեն։ Որոշումներ եկան, ամենին կարևորը, որ եկեղեցին պետք է ուրիշներուն հետ աշխատի։
Հայկական բարեգործական ընդհանուր միությունը եկեղեցու կողքին է եւ կաջակցի բոլոր ձեռնարկներին։ Դեռ նախորդ նիստի ժամանակ խոստացել էր նախագահ Պերճ Սեթրակյանը։ Նա նաև խոսեց հայկական բարեգործական ընդհանուր միության եւ հայաստանյա ծառայելական Սուրբ Եկեղեցու ջանքերի մեկտեղման անհրաժեշտության մասին՝ ի նպաստ հյուսիսային Ամերիկայի հայության եւ նրա ազգային հոգեվոր կյանքի խթանման։ Որոշվեց ձևավորել Ամերիկայի 3 թեմերի երիտասարդական կառույցների եւ ՀԲՄ երիտասարդ պրոֆեսիոնալներ ծրագրի ներկայացուցիչներից կազմված աշխատանքային խումբ, որը համապատասխան ռազմավարություն եւ ծրագրեր կմշակի, կներկայացնի Գերագույն հոգեվոր խորհրդին։ Ամենայն հայոց հայրապետի օրնությամբ որոշվեց 2018 թվականը հրճակել երիտասարդության տարի, որը կնշանավորվի Մայրաթոր Սուրբ Էջմիածնում երիտասարդական հավաքով։ Նույն նշանապանը, որ մենք օգտագործեցինք Եկեղեցին Դանիել Թեբի ժողովուրդը, փաստորեն եւ կորզնապես այդ է որ նաեւ կատարեցինք։ Էջմիածինը ամենտեղ է, Էջմիածինը աշխարհակրական տարածք չէ հայ մարդու համար։ Այո, ավանդույթն գտելատրե, որ Գերագույն հոգեվոր խորհրդի ժողովները գումարված են Էջմիածնի մեջ, բայց այսօր նոր ժամանակները գտելատրեն եւ նաեւ մեր վրա փրոյական պահանջ կտնեն, որ Էջմիածինը ամենտեղ, ամեն մարդու հոգու մեջ, էությանը մեջ։ Մենք հզոր հայրենիք եւ ազգ չենք ունենա, եթե մեր եկեղեցին չզորանա, ասաց ՀԲՄ նախագահ Պերճ Սեթրակյանը։